Բարև ձեզ, կենտրոնի եթերում մարտի 17-ի անցուդարձն է, ես Արթուր Հակոբյանն եմ, առաջիկա րոպեների ընթացքում կծանոթանանք օրվա ամենակարևոր ու քննարկված թեմաներին, միասին կթերթենք մամուլի ուշագրավ հրապարակումները։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով քաղաքացիները բողոքի ակցիա են իրականացրել կառավարության շենքի մոտ։ Ակցիայի մասնակիցները նստել են կառավարության շենքի դիմաց եւ վանկարկել առանց թուրքի Հայաստան Նիկոլ Դավաճան։ Փաշինյանը պետք է հեռանա, նրա պատճառով թուրքը մտնում է Հայաստան, ասել են ակցիայի մասնակիցները։ Մոտ 20 րոպե նստացույց անելուց հետո ակցիայի մասնակիցները հեռացել են, բայց հայտարարել են նաև, որ ակցիան այսքանով չի ավարտվում։ Շրջելու ենք քաղաքի տարբեր հատվածներում ու իրազեկման ակցիա իրականացնենք, ասել են նրանք։ Առանց թուրքի Հայաստան, ազատագրում, ազատագրում, ազատագրում։ Մեր հստակ պահանջը ուղղված է բոլոր ժողովուրդներին, մեր հայկական եւ հեռացումը մեր Դավաճան ղեկավարներին։ Փաշինյանի հրաժարականի պահանջով քաղաքացիները անհնազանդության ակցիա են իրականացրել նաև Պռոշյան փողոցում։ Մի խումբ քաղաքացիներ բեռնատար մեքենա են կանգնեցրել փողոցի երթևեկելի հատվածում եւ փակել էին Պռոշյան փողոցը, ինչի պատճառով երթևեկությունը կաթվածահար էր եղել։ Կարճ ժամանակ հետո Պռոշյան են այցելել ոստիկանները եւ բացել են փողոցը, դուրս բերելով ցուցարարներին։ Մեկ այլ ակցիա էլ տեղի է ունեցել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության մոտ։ Այսօր առավոտից ոստիկանները շրջափակել են կառավարության երկրորդ մասնաշենքը, փակել հարակից փողոցները, որպեսզի վարչապետը անարգել մուտք գործի նախարարություն։ Նախարարության մոտ են եկել նաև ՀՅԴ երիտասարդական միության 3 անդամներ, որոնք տեղեկացրին, որ իրենց այսօրվա ակցիայի նպատակը ակցիա չանելն է։ Ցանկանում ենք ցույց տալ, որ Փաշինյանն իր աշխատասենյակից 500 մետր ներքև գտնվող նախարարություն է այցելում հազարավոր ոստիկանների ուղեկցությամբ, ասել են երիտասարդները։ Իդեպ Փաշինյանը նախարարություն է եկել ոստիկանների ու անվտանգության մեծաթիվ աշխատակիցների ուղեկցությամբ։ Ակցիան ակցիայի բացակայությունն էր, ցույց տալու իշխող ուժի վախի չափը, ուղղակի ցույց տալու, թե ինչ հոգեվիճակում են իրենք։ Ես վերջապես խաղաղություն տեսա պարոն Ալիևի դեմքին։ Դերասան Հովհաննես Ազոյանի Մերիբան Ալիևայի ֆեյսբուքյան հրապարակման տակ երեկ արած այս սկանդալային գրառումը սոցիալական ցանցերում ու մամուլում բուռն քննարկումների ու քննադատությունների տեղիք է տվել։ Գրառումների մեծ մասը Ազոյանին ուղղված հայհոյանքներ են։ Իդեպ Ալիևը ընտանիքի անդամների հետ երեկ այցելել է Արցախի բռնազավթված տարածքներ եւ լուսանկարներ էր հրապարակել։ Այժմ տեսնենք ինչ է գրել մամուլը։ Առաջարկում եմ ծանոթանալ օրվա ուշագրավ հրապարակումներին եւ էլեկտրոնային կայքերի դիտարժան թեմաներին։ Իրավունքը գրում է. Ինչու է Տեր-Պետրոսյանի վարչապետի թեկնածուն Մհեր Գրիգորյանը։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը մինչև պատերազմը կարծես թե հող էր նախապատրաստում Նիկոլ Փաշինյանին փոխվարչապետ Տիգրան Ավինյանով փոխարինելու համար։ Ավելին, երբ բոլորը քննադատում էին կորոնավիրուսի դեմ պայքարի իշխանության անկարողությունը, Տեր-Պետրոսյանը գովերգում էր արտակարգ դրությամբ պարետ կարգված Ավինյանին, ինչը տրամաբանական էր։ Չէ՞ որ արևմտասորոսական թիմի սրտի փոխվարչապետն Ավինյանն է։ Իսկ այդ դաշտում, ինչպես ձուկը ջրում է իրեն զգում նաև Տեր-Պետրոսյանը։ Բայց արի ուտես, որ իրավիճակ է փոխվել։ Առաջին նախագահն իր վերջին հայտարարության մեջ ուղիղ նշել էր, որ պետության, ժողովրդի եւ նաեւ անձամբ Նիկոլ Փաշինյանի շահերից բխող միակ ելքը վերջինիս անհապաղ եւ ինքնակամ հրաժարականն է ու ազգային ժողովի կողմից անձեռնմխելիության իրավական երաշխիքների ապահովմամբ թեկուզ ժամանակավոր ապաստանումն արտերկրում։ Այդ պարագայում վարչապետի պարտականությունները պետք է դրվեն անկուսակցական փոխվարչապետի վրա, որն իր չեզոքության հանգամանքով ունակ է ապահովվելու արդար ընտրությունների անցկացումը։ Պնդում է Տեր-Պետրոսյանը։ Ըստ էության անկուսակցական փոխվարչապետը
վարչապետը Մհեր Գրիգորյանն է։ Իսկ թե ինչու է նա դարձել առաջին նախագահի վարչապետի ժամանակավոր թեկնածուն, այսպես են մեկնաբանում ՀԱԿ-ի քաղաքական կուլիսներում։ Պարզվում է Տեր-Պետրոսյանը մինչև օրս գերխնդիր ունի Ռուսաստանին ապացուցելու, որ ոչ միայն Նիկոլ Փաշինյանն իր քաղաքական հոգեզավակը չէ, այլև ինքն էլ Հայաստանում հակառուսականության դիրիժորը չէ։ Հետևաբար ամեն ինչ անում է սիրաշահելու Ռուսաստանին եւ նաեւ այս քայլով ցույց է տալիս, որ ռուսաստանյան ծրագրերին ինքը ոչ թե խոչընդոտելու է, այլ աջակցելու։ Հիշեցնենք, որ 44-օրյա պատերազմից հետո նոյեմբերի 9-ին ստորագրված հայտնի եռակողմ հայտարարությամբ ձեռք բերված պայմանավորվածությունների իրագործման նպատակով Ռուսաստանի նախագահ Պուտինի առաջարկով ստեղծվել է եռակողմ աշխատանքային խումբ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետների համատեղ նախագահությամբ։ Այս խումբը ձևավորվել եւ գործում է այս տարվա հունվարի վերջից սկսած։ Եվ հայկական կողմից խումբը նախագահում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Ըստ էության, այն մինչև վերջի կատարածելու համար բավարար է, որ Մհեր Գրիգորյանը մնա իր պաշտոնում։ Իսկ Փաշինյանն այլևս պետք չէ Ռուսաստանին։ Տեր-Պետրոսյանին էլ պետք չէր սկսած նոյեմբերի 9-ից, երբ կյանքի կոչեց այն, ինչի մասին ինքը խոսում էր տարիներ շարունակ։ Հրապարակ. Ես դեռ չեմ նշանակվել գլխավոր շտաբի պետի պաշտոնում, բայց կատարում եմ իմ պաշտոնի սահմանադրական պարտականությունները։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնում Արտակ Դավթյանին նշանակելու վերաբերյալ վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշումը դեռևս ուժի մեջ չի մտել։ Հիշեցնենք, որ գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի լիազորությունները դադարելու վերջին օրը Նիկոլ Փաշինյանը Դավթյանին գործուղեց գլխավոր շտաբ։ Նա նշանակվեց գլխավոր շտաբում հատուկ հանձնարարությունների գծով սպայի Հորինովի պաշտոնում։ Արտակ Դավթյանը գլխավոր շտաբում զբաղեցնում է հատուկ հանձնարարությունների գծով սպայի պարտականությունները, թե ինչու է ուշանում Դավթյանի հրամանը եւ երբ է սպասվում նրա նշանակումը, Արտակ Դավթյանն ասաց, որ իրավական ընթացակարգերի հարց է, այլ խնդիր չկա, իսկ ինքն իրավաբան չէ եւ այդ նյուանսներին չի տիրապետում, որ բացատրի թե երբ է լինելու նշանակումը, երբ հրամանն ուժի մեջ մտնի, դուք անպայման կիմանաք այդ մասին։ Հատուկ հանձնարարությունների գծով սպայի հաստիկ գլխավոր շտաբը երբեք չի ունեցել։ Սա իրավիճակային լուծում է Նիկոլ Փաշինյանի կողմից, որպեսզի իր հրաժարականը պահանջած գլխավոր շտաբում իր ականջն ու աչքն ունենա եւ կարողանա երկիշխանություն հաստատել, որովհետեւ ենթադրվում է, որ Օնիկ Գասպարյանը Նիկոլ Փաշինյանի կամայական պահանջով հեշտությամբ չի հեռանա, կմնա ու կպայքարի իր իրավունքների, ինչպես նաեւ իշխանությունների դեմ։ Բայց երբ Գասպարյանը հոժարակամ հեռացավ, Նիկոլ Փաշինյանն Արտակ Դավթյանի վերաբերյալ մեկ օրվա ընթացքում մարտի 9-ին երկրորդ բարձր պաշտոնի նշանակման որոշումը ստորագրեց։ Հանրապետության նախագահի հաստատմանը ներկայացնելով գլխավոր շտաբի պետի պաշտոնում Դավթյանի թեկնածությունը։ Մարտի 11-ին նախագահը առարկություններով հետ ուղարկեց Փաշինյանի որոշումը։ Նույն օրը Փաշինյանը չընդունելով առարկությունները նախագահական վերադարձրեց իր հրամանագիրը։ Ավելին շտապեց գլխավոր շտաբ, որպեսի ներկայացնի նոր պետին, բայց երբ իրավաբանական համայնքն ահազանգեց, որ Փաշինյանն առանց նախագահի ստորագրման չունի դրա իրավունքը եւ այդպիսով կխախտի սահմանադրությունը, հայտարարվեց, թե ընդամենը խորհրդակցության է մասնակցել գլխավոր շտաբում ու Արտակ Դավթյանի նշանակումը տեղի չունեցավ։ Թե ինչու հանրապետության նախագահը չստորագրեց որոշումը, մենք այդ մասին գրել ենք։ Այդ որոշման հիմքում զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքն է, որը նախագահի կողմից արդեն իսկ վիճարկվում է սահմանադրական դատարանում։ Նախագահականից հայտնեցին, որ Արմեն Սարգսյանը չի ստորագրելու հրամանագրի նախագիծը եւ չի դիմելու սահմանադրական դատարան։ Հետևաբար 5+3 բանաձևով նախատեսված ժամկետն ավարտվում է մարտի 19-ին։ Միայն մարտի 20-ին Արտակ Դավթյանը կարող է համարվել իրավունքի ուժով գլխավոր շտաբի պետի պաշտոնում նշանակված։ Իրավունք թերթը գրում է. Տաթևիկ Ռևազյանը 11 ամիս աշխատում է ու 1 ամիս հանգստանում, թե հակառակը։ Խաղավիացիայի կոմիտեից արդեն տևական ժամանակ է գրավոր խնդրել էինք պատասխանել, ճիշտ են արդյոք լուրերն առայն, որ կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանը դեռ հազիվ Հայաստան եկած կրկին արձակուրդի է մեկնել։ Հիշեցնենք, որ ավելի վաղ տարածվեցին խոսակցություններ, թե Տաթևիկը գտնվում է Մալդիվներում հանգստի նպատակով։ Ընդ որում մինչ այդ Ռևազյանը մեր թերթին տված հարցազրույցում հայտնել էր, թե ռազմական դրության պատճառով ստիպված է բնակություն հաստատել աշխատավայրում։ Վերջապես ստացանք կոմիտեի հետևյալ պատասխանը։ Ի պատասխան ձեր հարցման, կապված քաղաքացիական ավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանի հանգստի մեկնելու հետ հայտնում ենք հետևյալը։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի 2021 թվականի փետրվարի 1-ի թիվ 109A հրամանով հիմք ընդունելով աշխատանքային օրենսգրքի եւ հանրային ծառայության մասին օրենքի պահանջները, կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանին 2021 թվականի փետրվարի 8-ից 2021 թվականի մարտի 5-ը տրամադրվել է ամենամյա նվազագույն արձակուրդ։ Օրենսդրությամբ չկա որևէ սահմանափակում աշխատողի կողմից արձակուրդ մեկնելու եւ արձակուրդի ընթացքում գտնվելու վայրի առնչությամբ։ Չէ, մենք էլ գիտենք, որ ցանկացած աշխատող հանգստի իրավունք ունի ու կարող է որտեղ միջոցները ներում են հանգիստն անցկացնել։ Պարզապես ուզում էինք հասկանալ, Տաթևիկը տարվա մեջ 11 ամիս աշխատում է ու 1 ամիս հանգստանում, թե 1 ամիս է աշխատում, լինում է աշխատավայրում ու 11 ամիս շքեղ հանգստյան գոտիներում։ Համենայն դեպս հիշեցնենք, որ Տաթևիկը սեպտեմբերի սկզբներին էր դեկրետային արձակուրդից հետո վերադարձել Հայաստան։
Հրապարակ այդ միջադեպը Դավիթ Տոնոյանի համար դարձել է ճակատագրական։ Պատերազմից հետո Դավիթ Տոնոյանին պաշտոնանկ անելու որոշումը հասունացել է դեռևս պատերազմի կեսերին, բայց բոլորովին այլ պատճառներով։ Մեզ պատմեցին, որ երբ հայկական կողմը հայտարարեց, որ խոցել է ադրբեջանական Գյանջայի օդանավակայանը, իսկ ավելի ուշ պարզվեց, որ բնակելի թաղամաս է թիրախավորվել ու աղմուկ բարձրացավ, ռուսական ռազմական ղեկավարությունը վրդովվել է, որ նախ դա իրենց հետ չեն համաձայնեցրել, եւ երկրորդ խաղաղ բնակչությանը խոցելը միջազգային հարթակներում դիտարկվել է որպես ագրեսորի քայլ, եւ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները դադարեցրել են զենքի մատակարարումը։ Պատերազմի ամենաթեժ պահին զենքի մատակարարման դադարեցումը մեր ռազմավարական գործընկերոջ կողմից ծանր հարված է եղել, եւ միայն Դավիթ Տոնոյանի անձնական ջանքերի շնորհիվ են վերականգնվել այդ հարաբերությունները։ Տոնոյանը հեռախոսազրույց է ունեցել իր պաշտոնակից Շոյգուի հետ, եւ զենքզինամթերքի մատակարարումը վերսկսվել է, սակայն այս միջադեպը Դավիթ Տոնոյանի համար դարձել է ճակատագրական, քանի որ այդ շրջանում ռուսական մամուլում հրապարակումներ եղան, որ եթե Փաշինյանը կատարի Ռուսաստանի Դաշնության իշխանությունների պահանջը, հրաժարական տա եւ իշխանությունը փոխանցի Տոնոյանին, պատերազմը կդադարեցվի։ Այդ հրապարակումներից հետո Նիկոլ Փաշինյանը Դավիթ Տոնոյանին սկսել է դիտել որպես լուրջ մրցակից եւ թիմին հրահանգել է թիրախավորել նրան։ Նաեւ դա է պատճառը, որ պատերազմի ժամանակ Պաշտպանության նախարարը ընդհատակ էր իջել։ Ժողովուրդ, փաստաբանները չեն լռելու։ Աղմկահարույց համարվող քրեական գործերը տեղից չեն շարժվում։ Հայաստանի գրեթե բոլոր նախաքննական մարմինները մատնվել են անգործության։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ փաստաբանները չեն պատրաստվում լռել եւ չի բացառվում, որ առաջիկայում բարձրաձայնեն, թե որ քրեական գործով ինչ գործընթացներ են տեղի ունենում կամ ինչ անգործություն է դրսևորվում։ Ժողովուրդ օրաթերթին հասած տեղեկությունների համաձայն բոլոր այն քրեական գործերը, որոնք վերաբերում են նախկին եւ ներկա պաշտոնյաներին եւ աղմկահարույց են համարվում, դոփում են տեղում։ Եվ արդեն երկար ամիսներ է ինչ որևէ քննչական գործողություն չի իրականացվում։ Դրա հետ մեկտեղ մենք տեղեկացանք, որ ողջամիտ ժամկետների խնդիր կա, սակայն միևնույն է քննիչները ոչինչ չեն անում եւ ջանասիրաբար աշխատում են միայն այն դեպքերում, երբ կա կալանավորված անձ, իսկ մյուս գործերը դոփում են տեղում։ Իսկ թե ինչով է պայմանավորված, որ նախաքննական մարմինները մատնվում են անգործության եւ քրեական գործերը տեղից չեն շարժվում, չենք կարող ասել։ Սակայն այս ամենի արդյունքում ոտնահարվում են կասկածյալ հանդիսացող քաղաքացիների իրավունքները եւ նրանց ճակատագիրը մնացել է օդում կախված։ Հրապարակ արտաքին գործերի նախարարությունում բունտ է հասունանում, մեղադրում են մակունցին, որ ամեն ինչ խառնել է իրար։ Նախարարությունում լարված իրավիճակ է, կապված դեսպանների նշանակումների հետ։ Այս պահին կռվախնձորը Մեծ Բրիտանիայում Հայաստանի Հանրապետության դեսպանի պաշտոնն է, որին հավակնում էին մի քանի բարձրաստիճան դիվանագետներ։ Ըստ նախարարության աղբյուրների ամենահավանական թեկնածուն Վարուժան Ներսիսյանն է, ում հետ են կանչելու Վաշինգտոնից Լիլիթ Մակունցին Միացյալ Նահանգներում դեսպան նշանակելու համար։ Դիվանագետները դեմ են, որ Ներսիսյանը նշանակվի, ասում են, որ դրանով խախտվում է դեսպանների ռոտացիայի սկզբունքը եւ մեղադրում են Մակունցին, որ արտաքին գործերի նախարարությունում ամեն ինչ խառնել է իրար։ Սակայն մի բան դրական է, որ Մեծ Բրիտանիայում դեսպան Արման Կիրակոսյանի մահվանից հետո շուրջ 2.5 տարի դեսպան չնշանակվելու արգելքը վերացված է։ Այն պայմանավորված էր նրանով, որ Արմեն Սարգսյանը թույլ չէր տալիս Լոնդոնում դեսպան նշանակել եւ Զորաբ Մնացականյանը հնազանդորեն կատարում էր նրա պահանջը։ Արա Այվազյանի գալով հարուստ տուրիստի քմահաճույքից ձերբազատվելու հնարավորություն է ստեղծվել։ Այսպիսին էր մարտի 17-ի անցուդարձը։ Հետևեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արթուր Հակոբյանն եմ, ցտեսություն։